Կարճ կոնկրետ ասեմ եղածի մասին։ Նախ պոստերից տղեկը վիդեոներ են նկարում, մեծամասնությունը տես կոկիկ շորերով թրաշված։ Ինձ հետաքրքիր է իրենք որ պոստերում են ընդհանրապես։ Ու բացի դա, էլի մի հատ կարևորի մասին եմ ուզում խոսամ։ Նախ ինձ թվում է, թե բոլորը դել ով որ Հայաստանում ապրում կամ ընդհանրապես նորություն է նայում, ինքը գիտի, որ հրետանու կռիվա, հրետանու պատերազմ է։ Որ ասում են եկեք սաղ կամավորներին, եկեք ստե պետք եք բանեսկում ենքում, մեծամասնությունը հրետանու կռիվա։ Հաշվարկում պետքը 4 հոգի, ընդամենը 4 հոգի։ Հրանոթի իրամանատար, նշանառու, հաշվարկի համար մեկն է կողից օգնող։ Հաշվարկի համար ով չգիտի, ասեմ լիցքավորողնա։ Ու կաշել, որտե կոչմը թաքստոց, մարդիկ մտնում տե թաքնվում են, հարգելիներս։ 25 հոգու, որ տանում եք ըտել լցում եք, սնարյադը թուրքը կրակում է, մարդիկ չգիտեն որտ է գլուխը կոխեն։ Զոենք տալի անիմաստ, բա դրա պատասխանը ով պդի տա։ Ես իմ աչքերով եմ տեսել կամավորներին, ու այն մարդիկ, որ ասում են փախնում են, ի՞նչ են անում, 90-ականներին էլ են փախել, մենք վեշնի դավաճան ունեցել ենք։ Եկեք կլնի տենց մի էլ, ես ամեն ինչը բարդեք դրա վրա։ Հաշվարդները միշտ էլ համալրված է եղել, սաղ Վաշտի իրամանատարներին խոսացրեք կլը։ Էլ չեմ ասում, որ մարդկանց բերում էին, լծում էին չաստերը, մարդիկ 7-որ չէին կարում հելնեին պոստեր։ Ասում էին աղբեր, մեզի հանեք պոստեր, մեզի խեք բերելը ցեստե։ Բա մարդ, որ 7-որ մնա չաստում, հասկանա, որ իրան չեն հանում պոստեր, չի հելնիգը։ Երեսուն 2-րդ օրն էր, մեր շտաբի պետին ասում ենք մի հատ մեզ պերես մենք արա, այդանք 2 օրով տուն լողանանք գանք, վրներիցս մեռելի հոտ է գալի, ասում տղեք գնացեք, ես լիքը մոբ ունեմ, լիքը բան ունեմ, կամավոր ունեմ։ Ասում ենք չենք ուզում մենք այդպես, այդանք մեզ օրենքով տվեք գնանք, ասում չէ, ձեզ չի հասնում, մի խոսքով սենց։ Ու այսօր հողերը տալ մի հատ անգրագետ ազգի, որ ինքը ուղղակի կռվել է, չգիտի, որ իրանց մամաները լացացրել են 38-որ, 40-որ, 45-որ, տալ տենց նման անգրագետներին, իմ համար աբսուրդ է։ Ես ոչ մեկի ոչ մեղադրում եմ, ոչ է, ոչ կողմնակից եմ են ԱԺ-ն ջարդողներին, կապիկություն անողին, ոչ են պոստեմ սենց թրաշված սիրուն թազա ֆորմով, նենց որ ասում են, բա ուր էիք տղեկ գայ կամավոր, ապե դու ուր էիր, աղբերս դու ուր էիր։ Ես այնքանով էի վստահ, որ պատերազմը կրելու ենք, որովհետև այդ աստիճանի սպառազինություն, այդ աստիճանի միախմբված վիճակ չէի տեսը։ Կոնկրետ մեջտեղի մասին է խոսքը, թուրքեր ոչ մի տիպի առաջխաղացում չեն ունեցել։ Պատերազմի դաշտում, կյանքում ցանկացած ուրս ժամ իմ դուխը ընկած չի եղել, սաղ վիդեոներս ցույց տամ, ասենք ասել խոսալ խնդալով ասախ, խնդալով բոենք տվե, այսօր իմ դուխը ընկածը, այսօր իմ տղեկը ընկածը։ Սաղ զոհված ընտանիքներին դուք հլը պատասխան եք տալ, հետ գլորքը պրծած, պուշկի են, որ կարասնարյադը պուշկի մեջ տրաքի, իմ տղեկը կրակել են, իմանալը, որ կարող մենք տրաքենք մեր կրակուցից, այդտենց հերոս տղեկ ենք ունեցել, ժողովրդից մեջ բարակտում չանեք է, այդ քաղաքացիական պատերազմ եք հրարում, դա չի լինելու ձեր մեջ, որտեվ ինպես տղեկը կան, ես ես քաղաքի մեջ կռիվ չունեմ տալու, ու չեմ է թողելու դուք կռիվ տաք, այդ ձեր գծած պլանը չի լինելու։ Են որ գծել եք Ղարաբաղը տակ, ստել է տենց պարակտեք, տենց ազգովի հելնենք իրա խփենք, չի լնել ու տենց բան, երազեք, հետքան հիմար չենք։ Ես հիմա մենակով եմ խոսում, որտև իմ տղեկ իմ աղբերները պոստերում են, հեսա գալու են, չմտածեք տենց էթալուակ օրի,
Գալու են սաղը պատմելու են, իրենց տեսածը պատմելու են, որ չաստում 300-ից ավել կամավորական աեղ է։ 300 հոգի կամավորական աեղը 15 հոգի օրեկան փախել են, ենթադրենք, բայց օր 300 հոգի եկել է։ Այդ 15 հոգու հետևից մի ընկեք, կամ իմ ընդհանրապես դրա ժամանակը չէր։ Ես այն ուժեղ տղեկին սաղին է տեսել եմ, ով պոստերում իրենց կյանքի աշվին բո են տվել, որ սնարյադի տակ գնացել են, սնարյադ են բերել, որ կրակեն։ Ես սաղինը լավ տեսել եմ, սաղինը հիշում եմ, աֆիցերներին եմ տեսել, 18 տարեկան հերոս տղեկին եմ տեսել։ Ես զարմանում եմ, այսքան ռազմական գիտելիք ես երեխան ոնց ունի, բազմա մի օրում է սովորել, ոչ կամավորի բան ենք ունեցել, ոչ սնարյադի, ոչ ուտելիքի, ոչ հագուստի, սաղ այսենց համախմված, չգիտեմ ինչ էր կատարվում, ասենք ամեն ինչ կար, ես իմ կյանքի մեջ, ասենք ես այդքան սիգարետ չեմ տեսել, ինչքան պոստերում աեղ է, այնքան շատ մարդ կային, որ իրար վրա էին քնում։ Հեսա սաղ տղեքս գալու են, սաղն է ինպես ես ամեն ինչ ասելու են, սաղն է իմանալու եք, սենց օդի մեջ չմտածեք տղեքս, տե չեն ինչ ուզեք ես երկու օրվա մեջ կարակ բստրեք, տենց խոսակ։ Ես կան բան ժողովուրդ, լավ եղեք, պինդ եղեք, ես է ձերպես ավոր կոտրված եմ, ես թվում է արևը կբացվի մի օր։